Աշխարհից մեկուսացված այս տղան, որին տեսնում եք, Դեյվիդ Վեթերն է։ Նա ապրեց կարճ, յուրահատուկ վառ, բայց էությամբ անսահման տխուր մի կյանք։ Դեյվիդը ծնվեց մի ճակատագրական հիվանդությամբ՝ ծանր համակցված իմունային անբավարարության համախտանիշով։ Այդ հիվանդությունը նրա մոտ հայտնաբերվել էր դեռևս մոր արգանդում, և հենց այդ դատավճիռն էր պատճառը, որ նա ծնվելուց ընդամենը մի քանի վայրկյան անց հայտնվեց աշխարհից մեկուսացած պլաստիկ կապսուլայի մեջ։ Այդ պղպջակի ներսում նա անցկացրեց իր ամբողջ կյանքը՝ 12 երկար տարիներ։ Այս հազվագյուտ հիվանդությունը գենետիկ մուտացիայի հետևանք է։ Այն խաթարում է մարդու իմունային համակարգի գլխավոր զինվորներին։